其实每个孩子。
regresele la Latin Hitler de Pații, onoră Patriarhul cel Cel, mai tatuă de Muin, Marunit, Asorii,
Ezar Kodyar Nikol Pashinyan Varchaved Hayastani Haravirutyan Hacheli Nakhararner Ezar Tesvanner Aryabavit Keravajarzer Ezavon Mayer Arakinazar Turer Varyaren Turer Varyegaze Kamektal Levonyan Varjaran Մեծ ուրախությամբ ողջունենք ձեզ քահանայապետական Լևոնյան հայ վարժարանի հարգեն մեզ։ Այս տունը հայ ժողովրդի աննգուն կամքի գոյատևման և հարատևման մեկ նմուշն է։ Հավատքի և հայեցի երդումի լուսավոր դպրոցն է։ Հայերու ներկայությունը Ռոմ քաղաքներս երկար բարություն ունի։ Լևոնյան վարժարանը, որ դարձանակրե 150 դարվան բարություն, անչատ չէ այդ ներկայությունը, այլ անոր գրագարուն ցյուներեն, այստեղ դրսված են հայ հոգևորականներու բազմաթիվ ծերունդներ, որոնք հայ ժողովրդին ծառայած են իբր հովիվներ, ելմտավորականներ, մինչև իսկ իրենց արյունը տապելով վահանելու և պաշտպանելու համար հավատքը, լեզուն և ազգային արժեքներն ու ավանդները։ Արդակին և ներքին հագարագոտներ փորձած են հարվածել այս հայադրող ամրոցին, սակայն անշարունակ է հավատարի մնալ իր հայանվազ և հայրենանվազ արակելության, երբ Հայաստանի Հանրապետության պետական ներկայացուցիչներ հայկական այս մեկորն հողը գայցերեն հրճվան և հպարտ է մեզի համար։ Ոչ միայն տարեր, այլ և հազարամյակներ շարունակ պարպարոս ծերեր, զարդող ասկեր, բրնագարներ և ամբողջադիրական վարճագարդիր որձած են Հայաստանեն խլել հայը, հայու սրդեն խլել անոր գրոմը, անոր ինքնությունը ու լեզուն իսկ, անոր արժեքները և ավանդները։ Արհավիրներու այս շրտան գիշարունակվեր մինչև 20-րդ տարու մեծ եղել ուր գարաչարտվեր Հայաստան հայ և հայություն բնաչնչել են էլ։ Բնաչնչումի արհավիրքը կանք չեր արդեն այնտեղ, այլ գիշարունակվեր իբր սպիտակ չար, իբր այլ ասերում։ Մեր բատության մեջ, երբ Հայաստանը գաբրեր այսպիսի մութ բահեր, հայ իշխանավորներ ու գողքին, հայ եկեղեցվո մեծ հայրաբետներ դեր կանգնած են մեր ժողովրդին իրեն ծառայության օրինագով և քարոզով, որքան աջմիական են ներսես բարտև հայրաբետի ժողովրդի քարոզով, ծառայության և պարգավաճման իսպաս դարած չանքերը, սահակ բարտև հայրաբետի սիրո համերաշխության և միասնության սրդարուչ գոչերը, ուղված հայ նախարարներուն, ներսես շնորհալի հայրաբետի խրադը իշխանավորներուն, որ ըլլան արտար և կործեն արտարություն։ Այսօր եւս մենք եկեղեցականներս ցեզի գերգարենք համակործակցության մեր աճը, ներգայիս երբ մենք գվայլենք ազատ և անգաղ հայրենիք, ժողովուրդը իր պաշտպանությունը և ապահովությունը, բարգավաճման ցանկությունը, ինքնության, լեզվի, հավատքի, դոհմիկ արժեքներու և ավանդներու բահբանումը և խնամքը վստահացած է ցեզի, անգաղ Հայաստանի Հանրապետության պետական մարմիններուն։ Գմախտենք և գաղոթենք, որ Աստված ընկերանա ձեր առաքելության, մեր մեծ հայրաբետներուն քարոզած ծառայության, սիրո, համերաշխության, միասնության և արտարության առաքինություններով։ Շնորհակալություն, բարի եկածեք։ Այժմ կհրավիրեմ Արիաբադիր Քերավայձար դեր, որպեսի պատրիարքին, մեր պատրիարքին խոսքը ուղեցեզի և նաև իր սրդին խոսքը։ Ձարկո Դիար Նիկոլ Փաշինյան, Վարչապետ Հայաստանի Հանրապետության, հարկելի նախարարներ, դեսպաններ և պատվիրակության անդամները, անշուշտ պիտի չուզենեի գրգնել այդ ինչ որ լսեցինք հիմա մեր մեծավոր վարպետից, և սակայն իմ բարդականությունս է հասցնել մեր
դատ այգոս պատրիարքի խոսքը, մաղթանքը եւ իր բոլոր իղծերը։ Թեև լինելով Հայաստան հայ կաթողիկե եկեղեցու առաջնորդը, պատիվ ունեմ այսօր ամենապատիվ եւ գերեզմանիկ դեր Գրիգոր Պետրոս 20-րդ կաթողիկոս պատրիարքի անունից ողջունելու ձեզ օդար ապրում հայության սրբազան կետրոններից մեկում, Հռոմի Քահանապետական Լևոնյան Վարժարանը։ Երբ բարոն վարչապետը Լիբանան գադարած պաշտոնական այցելության ընթացքին այցելել էր Զմարի Պատրիարքական Միապանության մայրավանքը, այդ ընթացքում մեր կաթողիկոս պատրիարքը հռոմում էր։ Իսկ այսօր գտնվի Լիբանան։ Եվ ինքն է ասում իր այդ հույսով իր այցելությունների ազգարևորության և հետակա համագործակցության փոխ շահավետության հույս ունի, որ մայր հայրենիքում իրարու կհանդիպեք։ Հայ կաթողիկե եկեղեցին, շարունակելով իր գործունեությունը, ծավալել ինչպես Սփյուռքում, այնպես էլ մայր հայրենիքում հետամուտ է հայրենական իշխանությունների գործունեության, ուրախագից ամեն փոքր ու մեծ ծերբերուններին մեր վստահ աջակցությունն ենք հայտնում ձեր այն բոլոր քայլերին, որոնք միտված են հզորացնելու հայոց պետականությունը և բարեկեցիկ գյանք դալու հայ ժողովրդի իր հայրենի օրանում։ Սա իրեն մաղթանքն է։ Անդարագույս հետևում ենք, ասում է, նաև Սփյուռքի գաղտոճախներ գադարած ձեր այցելություններին և հաճույք ունենք արձանագրելու, որ այցելելով նման կետրոններ, ինչպեսի են Վենետիկի Սուրբ Ղազար Մխիթարյան Միապանության մայրավանքը և Հռոմի Քահանապետական Լևոնյան Վարժարանը, կաչելերանքի աղբյուր են մեզ համար, կանզի սրանք հայկական, գրտական և մշակութային կետրոնների լինելուց զատ հայ հոգևոր ինքնության բահբանման և ավակա հոգևոր սպասավորների պատրաստման գաջարները։ 1970-ական թվականներին Հռոմի սրբազան քահանապետ Բողոս VI-ը իր արդասանած ջարում բնութագրում է հայ եկեղեցին իբրև մի յուրահատուկ փույրով և դեսքով ձայք արևելյան կաթողիկե եկեղեցիների շարքին և մատնանշում է Հռոմի քահակալ քահանապետների առանձնահատուկ սեր ու կուրկուրանքը հայ եկեղեցու հանդեպ, հիշելով Գրիգոր 13-րդ բաբի ծրագիրը, որ իգադար աձեց Լևոն 13-րդ քահանապետը, հիմնելով Հռոմ հայկական քահանապետական վարժարանը, ուր որ մենք այսօր կգտնվենք, որ հնարավորություն շնորե հայերիս գենսակորձել և ապահովել հոգևոր սպասավորների շարունակականությունը և որ ի պատիվ Լևոն 13-րդ քահանապետի կոչվեց Լևոնյան հայ վարժարանը, և այն գանկուն է և ձավալում է իբրևնավոր գործունեության մինչև այսօր։ Եվ արդյունքը սրա շարունակականության ապահովումն է հետևողական և նվիրյալ առաքելության, որ ձավալում է հայ կաթողիկե եկեղեցին, դալով հայ ազգին հոգևոր և ազգային նկարագրի բահբանում, մինչև անգամ պատրաստ լինելով նահատակության վասն հայրենյաց և հավատի։ Ահա վասիկ այստեղ է ամփոփված, ինչ որ այցելեցինք մի քիչ առաջ, Երանլի նահատակ Դեր Գոմիդաս քահանան և սրբազան խորաններից մեկը նվիրված է նաև Երանլի Իգնատիոս արքեպիսկոպոսին Մալոյանի, որ նահատակված է Մարտինի ցեղասպանության ադեն։ Այս տարվա նոյեմբեր 11-ին դարձյալ ձորեց արյունը նահատակության դերձորի մեջ
հայ գտոյգե կահանայի դեր Հովսեփ Բեդոյանի, որ միացավ ապրիլյան մեր փյուրավոր նահատակներին։ Պատիվ ունենք հպարտությամբ հիշելու, թե հայ եկեղեցին ունակ եղավ բարգեւելու գտոյգե ընտառական եկեղեցուն երկու ռահվիրա երջանկահիշատակ Մսեմաշուկ ձիրանավորներ Անդոն Հասունը և Գրիգոր Պետրոս Աղաջանյան կարդինալները, ովքեր ամփոփված են Սուրբ Նիկոայոս Հայրապետի անվան այս եկեղեցում և որ մոմվարեցինք նրա դիմաց, նրա շնեմի դիմաց։ Մսեմաշուկ ձիրանավոր Գրիգոր Պետրոս Աղաջանյանը երկար տարիներ իր նվիրյալ առաքելությունը ձավալելով գտոյգե եկեղեցու հավատքի տարածման գրասենյակի ղեկավարի պաշտոնում, այսօր Սուրբ Աթոռի կողմից գտնվում է նրա երանացման և սրբատացման հրճագումը, որ հուսանք մոտ ապագայում պետք է լինի։ Դառնալով բարեպաստիկ ևս մեկ առիթ հայ սրբոց բույլի բարեխոսությամբ մեր երկրի աստվածաբարգև խաղաղության, ուշինության և հայ եկեղեցու միասնականության։ Միևնույն ժամանակ մեզարքո վարչապետ, վարժարանը հոգևոր կետրոն լինելուց բացի վայրը համախմբումի և միասնականության բազում հայորդիների, ովքեր հայտնի բաջաներով ապրում են քաղաքամայր Ռոմում և Իտալիայի զանազան քաղաքներում, և այս մեծ հասարակության անունից ևս մի անգամ ձեզ բարիկալուստ են մաղթելով վստահեցնում ենք մեր ամենօրյա աղոթքը և մեր պատրաստակամությունը ծառայության իսպաս ազգին և հայ եկեղեցու։ Շնորհակալություն։ Բարոյ վարչապետ, մենք պիտի խնդրեինք, եթե գարելություն կա, ձեր խոսքը մեզի ուղղել, ձեր սրդին խոսքը հրամեցեք։ Շնորհակալ եմ շատ։ Գերապայծառներ, հոգևոր հայրեր, շնորհազարդ քույրեր, Հայաստանի Հանրապետության կառավարության հարգելի ներկայացուցիչներ, սիրելի ներկաներ, ես մտածում էի Իտալիայի Հանրապետություն մեր ընթացիկ այցի մասին և տպավորությունն այն է, թե այս այցը Իտալիան հայ-իտալական հարաբերությունները, հետագա հնարավորությունները ավելի լավ իմանալու, գիտենալու, ճանաչելու մասին է, բայց իրականում, գործնականում գրեթե բոլոր այցերը ունեն շատ կարևոր մի հատված և առանձնահատկություն, ինչ այս պահին հիմա առավել ևս ընդգծվում է, և խոսքային մասին է, որ տարբեր երկրներ ճամփորդելով, տարբեր հանդիպումներ ունենալով, մենք ոչ միայն ճանաչում ենք և իմանում ենք այդ երկրների մասին, այլև ճանաչում ենք ինքներս մեզ ավելի լավ, ճանաչում ենք ինքներս ավելի լավ մեր պատմությունը, ճանաչում ենք ավելի լավ ինքներս մեր ինքնությունը և այս ճամփորդությունները, պաշտոնական ճամփորդությունները, նաև մեր ազգը, մեր ժողովուրդը, մեր պատմությունը ավելի լավ ճանաչելու մասին է։ Ընդհանրապես, երբ խոսում ենք մեր ապագայի կերտման, մեր ինքնության պահպանման և զարգացման մասին, դրա համար և այդ ճանապարհին կա շատ կարևոր մի բանաձև։ Մենք իսկապես, որպես ժողովուրդ, պետք է ինքներս մեզ ավելի լավ ճանաչենք, ավելի խորը իմանանք մեր պատմությունը, ավելի մանրամասն գիտենանք մեր ժառանգության մասին և մեր ապագան կառուցելու ամենակարևոր գործողություններից մեկը մեր անցյալը ճանաչելու
մեր անցյալի հետ հաշտ լինելու գործընթացն է։ Եվ Իտալիա կատարած այս այցը իսկապես շատ հսկայական հայկական ենթատեքստ ունի, ինչպես նաև այլ երկրներ կատարած այս մենք սկսեցինք Վենետիկից, այցելելով Մխիթարյան միաբանություն, որը մեր ինքնության պահպանման և զարգացման գործում անուրանալի և անգնահատելի վաստակ է ունեցել։ Այսօր մենք Լևոնյան վարժարանը այցելելու առիթ ունենք, Միլանի հայ-առաքելական եկեղեցում հանդիպում ունեցանք, և այս այցերը անկեղծ ասած մեծացնում են մեր պոտենցիալի գնահատականը, մեծացնում են անսահման հարգանքը ինքներս մեր պատմության նկատմամբ, մեր ժառանգության նկատմամբ և մեր ապագայի նկատմամբ հավատը նույնպես։ Երբ մենք այցելում ենք, թվում է հեռավոր Սինգապուր, և այնտեղ այցելության ամենակարևոր օջախներից մեկը հայկական եկեղեցին է, երբ այցելում ենք Ռուսաստան, Եվրոպայի երկրներ, Ֆրանսիա, Միացյալ Նահանգներ, իրականում այդ բոլոր այցերի ամենակարևոր արդյունքներից մեկը մեր ինքնությունը ավելի լավ ճանաչելու պատեհությունն է, հնարավորությունն է, և սա իսկապես շատ բարձր գնահատանքի արժանի։ Ես ուզում եմ ասել, որ իսկապես մենք շատ բարձր ենք գնահատում հայ-առաքելական եկեղեցու, հայ-կաթողիկ եկեղեցու, հայ-ավետարանական եկեղեցու դերը մեր ինքնության պահպանման և զարգացման գործում։ Եվ ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել ձեզ հայկական ինքնությանը այսքան մոտիկ և հարազատ մնալու համար, այդ ինքնությունը ոչ միայն պահպանելու, այլև զարգացնելու համար։ Եվ այնպես ստացվեց, որ Միլանում մեր ողջ հանդիպումը անցավ հանգամանքների բերումով Հուկասի ավետարանի 10 մնասի առակի համատեքստում, և ես կարծում եմ այդ առակը հենց այսօր էլ շատ հրատապ է մեզ համար, որովհետև հարցը այն չէ, թե մենք ինչ հաշիվ ենք պահանջելու ինքներս մեզնից, հարցը այն է, թե մենք ինչ հաշիվ ենք տալու մեր սերունդներին, որովհետև այն ժառանգությունը, որ մենք ունենք Հայաստանի Հանրապետությունում, այն ժառանգությունը, որ մենք ունենք աշխարհում, այդ ժառանգությունը պետք է ոչ միայն ուղղակի պահպանվի, այդ ժառանգությունը պետք է զարգանա, այդ ժառանգությունը պետք է ուժեղացնի մեր ինքնությունը, այդ ժառանգությունը պետք է ուժեղացնի մեր ժողովրդին, մեր պետությունը, այդ ժառանգությունը պետք է ուժեղացնի մեր դիրքերը, այդ ժառանգությունը պետք է ավելի վստահ դարձնի մեր ձայնը, այդ ժառանգությունը պետք է ավելի մեծ պատասխանատվության դրդի հենց մեզ, ընդ որում ոչ միայն ինքներս մեր ճակատագրի նկատմամբ ունեցած պատասխանատվությունը, այլև աշխարհի առաջ, աշխարհի ճակատագրի առաջ մեր ունեցած պատասխանատվությունը, քրիստոնեության առաջ մեր ունեցած պատասխանատվությունը, մարդկության առաջ մեր ունեցած պատասխանատվությունը։ Իսկ արդյոք մենք ընդհանրապես ունենք այդպիսի պատասխանատվություն, և կարող ենք արդյոք մենք ունենալ այդպիսի պատասխանատվություն և խոսել այդպիսի պատասխանատվության մասին։ Այս հարցի պատասխանը մենք կարող ենք ստանալ միայն ինքներս մեզ ավելի լավ ճանաչելուց հետո։ Իսկ մենք ինչքան լավ ենք ճանաչում մեզ, հասկանում ենք, որ այսպիսի ժառանգություն ունեցող ժողովուրդը չի կարող ուղղակի անցորդ լինել մարդկության պատմության ճանապարհներին։ Այսպիսի ժառանգություն ունեցող ժողովուրդը չի կարող դիտորդ լինել մարդկության պատմության թատերաբեմին ընդառաջ։ Այսպիսի ժողովուրդը պետք է դերակատար լինի, և այդ դերակատար լինելու առաքելությունը ի կատար կացելու
առաջին եւ նախնական ամենակարևոր գործողությունը ինքներս մեզ ճանաչել, որովհետեւ հնարավոր չէ որևէ նպատակի հասնել առանց սեփական ուժերը գնահատելու, առանց սեփական անցյալը ճանաչելու, առանց սեփական ժառանգությունը գնահատելու։ Իսկ մեր ժառանգությունը, որ առաջին հերթին հոգևոր է, որովհետև այն, ինչ այստեղ նյութական է, որևէ արժեք չեր ունենալ եւ չի կարող ունենալ, եթե այն հենված չլինի հոգևոր ամուր եւ անսասան հիմքի վրա։ Եվ մեր ժառանգությունը առաջին հերթին հոգևոր է, որովհետև այս ժառանգությունը կապ չունի հայ-առաքելական եկեղեցու մասին ենք խոսում, թե հայ կաթողիկ եկեղեցու մասին ենք խոսում։ Ես տեսա եւ կարծում եմ, որ շատերը չէ, որ սա գիտեն։ Եվ ինձ համար նույնպես պիտի խոստովանեմ, անակնկալի որոշակի էլեմենտներ կային, որ հենված է նույն արժեքների վրա։ Երեք ես Սուրբ Ղազար կղզում հաճույքով արձանագրեցի, որ տաճարի հիմնական խորանները նվիրված են Մեսրոպ Մաշտոցին, Սահակ Բարթեմին, Գրիգոր Լուսավորիչին, եւ սա այն հոգևոր ամբողջությունն է, որ մեզ բոլորիս միացնում է։ Եվ ես ուզում եմ հավատալ, որ մեր պատմության եւ ժողովրդի այս նոր ժամանակաշրջանը հենց դրա մասին է, որ մենք ինքներս մեզ ավելի լավ ճանաչենք, ինքներս մեզ ավելի ամբողջական գնահատենք, չզլանանք դիտել մեր թերությունները, չվախենանք շեշտել մեր առավելությունները, չվարանենք բարձրաձայնել մեր նպատակները եւ չվախենանք հաստատ քայլերով գնալ մեր նպատակների հետևից։ Ուրախ եմ շատ այսօրվա առիթի համար, շնորհակալ եմ ձեր ընդունելության համար եւ բարձր եմ գնահատում այն ամենը, ինչ միացրել է, միացնում է, միասնական է դարձնում մեզ բոլորիս։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, որոնք վարչապետ այս ցերկայացիկ խոսքերում, որ ուղղակի իրավը ձեր սրդեն փոխած են եւ մեր սրդերում կտբան մեզի իրավ ասվածեզ բահե եւ ուսանք, որ ամենքս այս հորդորը, որ այսօր մեզի դվեցի իրականացնենք, որ է ասիգա է հիմնական, միասնականության հիմնական ասիգա է։ Պարսկենիտ գադար ծանտան սպար շնորհակալություն։ Այսօր նաև մեր Կաթողիկոս Պատրիարքին անունով Կերապայզարին ցերքով ծեզի բզդի ուշանով էր ման շատ ուզենք ծեզի ներգայացնենք։